Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ արձագանքել եք ասուլիսի հրավերին, ասուլիսի թեման, կարելի ասել նաև զուգահեռ կնկատեք հետևի էկրանին, այսօրվա ոստիկանության որոշ ծառայողների խայտառակ ապօրինի իրենց մեջ հանցանքի տարեր պարունակող արարքներին և դրան զուգահեռ միջազգային հանրության լռությունը։ Տեսեք, այսօր ընդդիմադիր դիրքերից հանդես եկող դիմադրության շարժման անդամ ուժերը որոշել էին իրականացնել խաղաղ ավտոերթ։ Ավտոերթը իրենից ներկայացնում է հավաքների ազատության սահմանադրական իրավունքի իրացման ձևերից մեկը, այսինքն այն բացառապես օրինական է և իրավաչան։ Հետևաբար ոստիկանական միջամտություն դրան չի կարող տեղի ունենալ, առավել ևս կարմիր և այլ գույների բերետավորների բիրտ միջամտությունը չէր կարող տեղի ունենալ։ Բայց ինչ տեսանք իրական կյանքում, տեսանք ճիշտ հակառակը։ Եթե Հայաստանի Հանրապետությունը լիներ ժողովրդավարական արժեքների ջաթագով երկիր, ապա չէինք կարող տեսնել այն ամենը, ինչ այստեղ դուք տեսնում եք։ Կադրերի մեջ դուք կտեսնեք իրավիճակ, երբ ենթադրենք վարորդը մեքենայի ղեկին նստած որևէ գործողություն չի անում, իր հեռախոսով տեսախցիկը միացնում է և իր նկատմամբ ուժ է կիրառվում, որպեսզի բերման ենթարկվի։ Իմաստը ո՞րն է դրա։ Այսինքն ինքնանպատակ ուժի կիրառման դեպքեր ենք տեսնում։ Մենք տեսանք այսօր 75 տարեկան Գյորգի Արիստակեսյանի նկատմամբ մի մարդու, Ժորա պապիկի ավելի կոնկրետել ասեմ, մի մարդու, որը 3 պատերազմի մասնակից է կամավոր իր ցանկությամբ, կարելի ասել հայրենիքին ծառայություններ մատուցելու օրինակ է հանդես եկել, իր նկատմամբ դուք տեսնում եք ինչպիսի ուժ է կիրառվում, իրեն նույնիսկ անձնական ամենալքտիվ վիրավորանքն են հասցնում 75 տարեկան մարդուն, և ձեզ հիմա ուզում եմ տեղեկացնել, որ այն մարդուն, ով ավտոերթի ժամանակ այնտեղ եղել է իր հեծանիվով, ոստիկանները 6 հոգով ուժ են կիրառում, հասկանում եք մենք ինչի մասին ենք խոսում, սա աբսուրդ էլ չի, սա խելագարվել կարելի է իրական։ Ես շատ մեծ ցավով եմ այս ամենը արձանագրում և պատկերացրեք հիմա Ժորա պապիկի նկատմամբ քրեական գործ են արուցում և հենց հիմա իրեն ձերբակալում են, նրա համար, որ ինքը լինելով շոկային վիճակում ոստիկանների 6 հոգով ոհմակի պես հարձակմանը փորձել է ուղղակի հասկանալ ինչ է կատարվում։ Մենք այսպիսի իրականություն ունենք, բայց նույն Ժորա պապիկի հատվածը, եթե դուք ուշադիր նայեք, դուք կնկատեք, որ մի քանի բերետավորների լկտի վարքագծին զուգահեռ կան այլ ոստիկանների վարքագից, որոնք հենց այդ ոստիկանին փորձում են մեկուսացնել, մյուսին փորձում են մեկուսացնել։ այսինքն իրականում եկեք շատ կոնկրետ ասեմ, մենք խոսում ենք ոստիկանական համակարգում 60-ից 80 ոստիկանության ծառայողների մասին, 60-ից 80 ոստիկանության ծառայողներ, որոնք առնչություն չունեն ոստիկանի պատվի, երդման և ծառայության հետ առհասարակ։ Այդ մարդկանցից յուրաքանչյուրի անունը, ազգանունը, տվյալները, մենք դրանք բոլորը արձանագրում ենք։ այդ ոստիկանների վերաբերյալ ուզում եմ շատ հստակ ասել, որ իրենք ոչ միայն պատժվելու են, այսօրվա մի քանի ոստիկանի արարքներ իրենց մեջ պարունակում են քրեական օրենսգրքի լիազորությունների անցումից մինչև չարաշահում և այլ հոդվածների հատկանիշներ, ընդհուպ մինչև գործընկերներիցս մեկը նաև ճիշտ դիտարկում էր արել, նույնիսկ մարդու առևանգման հանցակազմի հատկանիշ էլ կարող ենք տեսնել, իրենցից յուրաքանչյուրն էլ պատասխանատվության ենթարկվելու է, պատժվելու է շատ խիստ, և ամենակարևորը, իրենք ոչ միայն հեռացվելու են համակարգից, այլ հեռացվելու են այնպես, որ այլևս երբեք հնարավորություն չեն ունենալու լինել որևէ պետական ծառայության մեջ։ ուզում եմ մի հանգամանքել ձեզ իրազեկը։ Պատկերացրեք ոստիկանները այսօր ավտոերթի ընթացքում այդ իրանց բերման ենթարկելու օպերացիան հիմնավորելու համար, ինձ նաև մեր գործընկեր փաստաբանները, որոնք անմիջապես արձագանքել են դեպքերին, եղել են ոստիկանական բաժանմունքներում, տեղեկացրել են, որ փորձել են հիմնավորել, իբրև ներկայացրել են օրինական պահանջ վարորդներին։ Մենք այս տեսանյութից տեսնում ենք, որ ստեղ օրինական պահանջ չի ընչում, ստեղ միայն կա բիրտ
ակն այդ անհամաչափ խայտառակ վարքագից ոստիկանության, որի իրավունքը եւ լիազորությունը սիրելիներս իրենք չունեն։ Բայց ի՞նչն է կարևոր։ Այս ոստիկանները այն տեսնում են։ Իրենք համակարգում փոքրամասնություն, փոքրամասնություն։ Եվ այդ փոքրամասնություն հանդիսացող ոստիկանները թող լավ կրկին անգամ կան ֆիքսեն, թող լավ հիշեն։ Իրենք պատասխանատվության են ենթարկվում։ Իսկ այն ոստիկանները, որոնք իրենց երդմանը, իրենց ծառայությունը հավատարիմ են մնալու, իրենք շարունակելու են ծառայել, իրենց ծառայությունը լինելու է օրինակելի մյուսների համար հետագայում։ Չեմ կարող նաև հատուկ չառանձնացնել միջազգային հանրությանը։ ԵԱԿ Մինսկի դեսպան, ԵԱԿ Մինսկի դեսպանին դնենք մի կողմ, ավաղ արդեն չունենք էլ Երևանում, ԵՄ դեսպանը, Տիկին Անդրեա Վիկտորին, չեմ կարող հատուկ իրեն չառանձնացնել, որովհետև ի վերջո ժողովրդավարական արժեքների մասին շատ հաճախ բարձրաձայնող անձնավորության մասին ենք խոսում։ Մենք մինչ օրս չենք տեսել իրենից որևէ հայտարարություն։ Նույնը նաև ԱՄՆ դեսպան, մենք մինչ օրս հայտարարություն չենք տեսել իրենց կողմից։ Այն պարագայում, երբ նման վարքագիծը կներեք ժողովրդավարության նույնիսկ նշույլի հետ առնչություն չունի, սա ոստիկանական վայրագություն է, սա ոստիկանապետությանը բնորոշ վարքագիծ է, բայց նորից եմ ասում, սա բացառապես մի քանի թիվն էլ հնչացրեցի, մի քանի ոստիկանների հույսին մնացած իշխանության, կարելի ասել, դյուրագրգիռ ասեմ, անհավասարակշիռ ասեմ կամ ցանկացած բառ կարող եք օգտագործել նման վարքագծի հետևանքն։ Կարող եմ ասել նաև, որ հենց այս պահին Գյորգի Արիստակեսյանի մասով նորից ուզում եմ նշել, որ հենց այս պահին էլ իր հետ կան փաստաբաններ, պաշտպաններ, որոնք արդեն իրականացնում են իր պաշտպանությունը, եւ գրեթե բոլոր բերման ենթարկվածների մասով մեր հայրենակիցները պետք է իրազեկված լինեն, որ մենք իսկապես ունենք այնպիսի փաստաբաններ Հայաստանի Հանրապետությունում, որոնք անմիջապես արձագանքում են։ Նորից ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, ոստիկանության գործողությունները նշույլ չեն ունեցել իրավաչափության եւ օրինականության հետ։ Աղերս չեն ունեցել, որովհետեւ ավտոերթը իրենից ենթադրում է հավաքների ազատության անկախտելի իրավունքի դրսևորում։ Եվ այստեղ որևէ խնդիր չկար։ Իդեպ մի հետարքիր բան եմ ասեմ, ես այսօր եւս մասնակցել եմ ավտոերթի, մեր ուղղության մասով ոստիկանական վայրագություններ չեն արձանագրվել, դա նաեւ խոսում է նրա մասին, որ այս ոստիկանները, որոնց տեսնում ենք, դրանք առանձին անատ ոստիկանները, ընդհանուր համակարգի վարքագիծը սա չէ, բայց ով է տալիս նման հրամանները, ով է տալիս նման ցուցումները, թող եւս գիտակցի պատասխանատվության իր բաժինը։